Աննա Ավետիսյան։ Հարգելի երևանցիներ, տարվա տարեվերջյան նիստն ավականու եւ մենք քննարկում ենք հարկերի, տուրքերի թանկացումները, քննարկում ենք բյուջե, քննարկում ենք տուրքեր, իշխանության ներկայացուցիչները ասում են, հանրային պահանջ կա, որ տուգանքը, այդ տրանսպորտի չվճարողների դեմ տուգանքը կիրառվի։ Միգուցե մասնավոր ինչ-որ խոսակցությունների մեջ մեկ-երկու հոգի, ներողություն, նման կարծիք արտահայտած լինեն։ Սակայն հանրային պահանջը դա 17,000 քաղաքացիներն էին, որոնք պահանջում էին հանրային տրանսպորտի վերաբերյալ այդ ստորագրություններով նախագիծը, որ մենք բերեցինք, այդ դա է հանրային պահանջը, 17,000 քաղաքացիները։ Քննարկում ենք բյուջե, կրկին իշխանության ներկայացուցիչներից, տենց փչացած սկավառակի նման, էլի ասում են ձեր քաղաքական հայրերը։ Մենք քաղաքական հայր չունենք, հարգելիներս։ Մենք ունենք խմբակցության ղեկավար, որ Մանուկ Սուքիասյանն է, եւ Մայր Հայաստան շարժման ղեկավար, որը Անդրանիկ Թևանյանն է։ Այ քաղաքական հայր ունեք դուք, բայց դա Նիկոլ Փաշինյանը չէ։ Դա Էրդողանն է, ում հրահանգները դուք հլու հնազանդ կատարում եք եւ ցավոք սրտի ձեր քայլերով մեր երկիրը տանում եք կործանման։ Այսքանը։ Շնորհակալ եմ։ Էրդողանի հրահանգով Արմենակ Դանելյան։ Լավ, ժողովուրդ։ Լավ, լավ, ժողովուրդ, ավարտեցինք։ Լավ, լավ, ժողովուրդ, հանգիստ, հանգիստ։ Ձեր գործընկերն ա խոսում։ Խնդրեմ։ Լավ, ժողովուրդ, հասկացանք։ Լրատվականները դուրսն են, լրատվականները դուրսն են, գնացեք այնտեղ շփվեք, ժողովուրդ, թողեք մարդը ելույթ ունենա։